Mi sa tireli bajanorterin ասում են բարի լույս նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում շնորհակալ եմ ինձ հետևելու այս դեպքում մեզ հետևելու հաճելի խոսքեր գրելու մեկնաբանելու եւ ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար ինչու որոշեցի անմիջապես սկզբից այսքան ասեմ որովհետև լինում է չէ դեպքեր որ ուզում ենք արագի մեջ վերջացնենք տեսնենք ինչ է պատրաստվում ու ընդմիջումներով ենք նայում ու իմ ասած լավ խոսքերը վստահ եմ շատ շատերեք չեք լսում իսկ ես ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ասել ձեզ քանի որ ամեն ինչ կյանքում փոխադարձա ուրեմն այս գեղեցիկ խոսքերից հետո անցնենք այսօրվա պատրաստվող բաղադրատոմսին ավելի շատ ինքը համարվում է նախուտեստների շարքից է պատրաստում ենք ամենապարզ ամենաոպտիմիզիվ ամենամատչելի միևնույն ժամանակ ամենահամեղների շարքից մի նախուտեստ որը կալորիաներ չի պահանջում, որը երկար ժամանակ չի պահանջում, արագ մի քանի րոպեների ընթացքում ունենալու ենք համով խոտով յուրահատուկ նախուտեստ, որ վստահ եմ դուք կգա ձեզնից շատ շատերին, քանի որ բանջարեղենների ամենալավ ժամանակաշրջանն է, ընդամենը մի քանի լոլիկ և արդյունքում ունենում ենք համեղ նախուտեստ, որ կարող եք մատուցել և կարտոֆիլով, և մսի հետ, ինչու՞ չէ նաև փլավների հետ, կարող եք վայելել զուտ հենց ինքն իրեն, մի խոսքով, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ուրեմն սիրելիներս, մինչ բուն բաղադրատոմսին անցնելը, ասեմ, որ այստեղ ունենք տեսնում եք ինչքան գեղեցիկ ձևով տապակված ձուկ լեշտեսակի շատ համեր աստացվում, շատ լավ աստացվում, ձեզ էլ խորդ կտան, պարտադիր պատրաստեք, պատրաստման տարբերակը էջում տեղադրած ունեմ, կարող եք նայել և պատրաստել ընդամենը երկու համեմունքի օգնությունով ստանում ենք այսենց անուշահամ ձուկ ձկան սիրահարները ինչ շատ կհասկանան հիմա հենց ձկան հետել համտեսելու ենք են նախուտեստը որը որ պատրաստում է ինգան քանի որ բանջարեղենների ամենաառատ ամենալավ ժամանակաշրջանն է չէ այնտեղ էլ դրված ունենք մրգեր հատապտուղներ մեծ սիրով հյուրասիրում եմ բոլորիդ ընդամենը մի քանի լոլիկ ում ինչքան անհրաժեշտ է նորից եմ ասում հստակ բաղադրատոմս չունի քանի որ կոնկրետ մենք պատրաստում ենք աչքաչափով ընտանիքի անդամներով շատ ենք բնականաբար պատրաստելու ենք մի քիչ ավելի շատ նույնիսկ երկու լոլիկը խոշոր լոլիկը կբավականացնի երեք անձի ովքեր որ շատ այսպես լոլիկը սիրող են մի խոսքով այստեղ ունենք թարմ սխտոր ոչ թե քերում ենք այլև կտրում ենք նախորոք կտրտած ունենք սամիտ կանաչիներից այս դեպքում նախընտրելի է սամիթը քանի որ լոլիկի ու սխտորի հետ շատ հավեսով համադրվում է որպես համեմունք օգտագործելու ենք ուրեմն սև պղպեղ և բնականաբար աղ որ մոռացել ենք դնենք սեղանի այհա փոքր աղամանը դրված է ներող ես չէի տեսել օգտագործելու ենք բուսայուղը և
Դա ինչ, անցնում ենք գործի, սկսում պատրաստել։ Նմանատիպ նախուտեստը հաճելի է խոշոր լոլիկով պատրաստել, որպեսզի այդպես ավելի, այսպես ասած, հաճելի է ինքը մատուցվում։ Չափը որոշում եք դուք ինքներդ, ուզում եք խոշոր, ուզում եք էլ ավելի մանր։ Ինգան նախընտրեց այս տարբերակը։ Սա ավելորդ է։ Աղեցինք սխտով կանաչի։ Պատրաստում ենք այս պահին կեսօր մռացնած օրը։ Լուսավորության համար լույսը վառել եմ, պատրաստում ենք մեր ընթրիքը, մի երկու ժամ համեմվելուց հետո կլինի իդեալական, այսպես շերտերով իրան լցնում ենք ու նույն գործողությունը կատարում։ Ոնց հասկացա, չեն խառնելու, չէ՞ ինքը։ Իրան դասավորում ենք անմիջապես շերտերը։ Նորից նույն ձևով, աղա, սխտորը, սամից ես պղպեղ, և հաջորդ շերտը։ Վերջ, սա էլ վերջին շերտը, որ կրկնում ենք նույն ձևով։ Թողնում համեմվի և վայելում։ Ենք սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, տեսեք արդեն իսկ ախորժելի համեղ, փորձելու համտեսելու կարիքը չկա, որովհետև գիտեմ շատ-շատ համեղ ստացվելու, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութը։